Բարև, ես Աննա Մայիլյանն եմ, Արարատը իմ երկիրն է, Արարատը մարդկության բնորանն է, իմ մեծ ծնողները ցեղասպանության մազապուրտ եղած սերունդն է, իմ մեծ հայրիկի աչքի առաջ այրել են իր ծնողներին, բայց գտնվել են բարի մարդիկ, ովքեր իր կյանքը փրկել են։ Ոչ եմ անում միանալ Ավրորայի հրաշալի այս նախաձեռնությանը, որը կոչվում է Արարատ Չելենջ, որը առաքելություն է և տալիս է ևս մեկ հնարավորություն մարդկային ապաշխարությանը, մարդկությանը տալիս է ևս մեկ հնարավորություն կատարելու կարևոր քայլ մարդկային կյանքերի փրկության և ինքնամաքրման։